Ես կուզեի անդրադառնալ խորհրդականների հարցին, դեռևս այս պայդրությամբ միասնական քաղաքականություն վարելու որոշում չկա, սակայն կառավարությունը մտածում է առասարակ հասարակական կարգով խորհրդականների քանակի հարցը կարգավորել գլոբալ առումով բոլոր պետական մարմինների համար։ Այս պայդրությամբ դեռևս այդպիսի միասնական որոշում չկա, բայց որոշում կա միասնական լուծում տալու այս խնդրին։ Եվ դա առանձին քննարկման առարկա կարող է դառնալ։ Միասնական քաղաքականություն իրականացնելու երկրում տարբեր ոլորտներում միասնական քաղաքականություն իրականացնելու անհրաժեշտությունը որևէ մեկը չի կարող վիճարկել, որ պետք է փաստական հիմքերի վրա լինի այդ միասնական քաղաքականությունը, եւ փաստական հիմքերը ըստ էության կարող են պահվել, գեներացվել, հավաքագրվել գործադիր իշխանության մարմիններից որևէ մեկում։ Եվ ըստ էության դրանց հիմնական ապահովողը արդարադատության նախարարությունն է, որ կրում է դա։ Եվ ցանկացած որոշում կայացնելու դեպքում դրա անհրաժեշտություն ունենալու է նաև այդ մարմինը։ Միայն այս նկատառումներից ելնելով է, որ այսպիսի լուծումներ են առաջարկվել։ Գուցե կարող են քննարկվել և գտնվեն ավելի ընդլայնող նախագահի լիազորությունները կամ ինքնուրույնությունն ու անկախությունը ընդլայնող հնարավորություններ, բայց այս պայդրությամբ ներկայացվող նախագծով դա է տրվել։ Ինչ վերաբերվում է դալիչներից օգտվելու նախապատվությանը, իհարկե կարող է նաև լինել առանց իրավակարգավորման փոխադարձ պայմանավորվածությամբ դալիչների օգտագործման հնարավորություն։ Ուղղակի չի բացառվում, որ կարող են նշանակվել նույն դալիճում միաժամանակ կամ որոշակի միջակայքով խորհրդակցություններ, նիստեր և խանգարեն մեկը մյուսին։ Եվ առանց իրավակարգավորումնի բարդ կլինի այստեղ այդ լուծումը գտնել։ Իսկ նախապատվությունը տվել է վարչապետին, որովհետև երկրում պետական կառավարման պատասխանատուն, գերագույն, այսպես ասած, պատասխանատուն վարչապետն է, և դրա համար տրվել է վարչապետին այդ նախապատվությունը։ Առանց իրավակարգավորումի կարծում եմ այստեղ իրավական բաց կլիներ, իսկ իրավական բացը լուծելու ավելի թավշյա լուծում թերևս հնարավոր չի, կարծում եմ, գտնել։ Շնորհակալ եմ։ Այս թավշյա պատասխանից հետո ևս կարծիքներ կան, որ պիտի հնչեն, համեցեք պարոն Ցոլական, հետո դուք պարոն Բալյան։ Ես երևի հարց տամ պարոն Զեյնարյանին, պարոն Փարաշին փոխարշապետ, ուրեմն դուք ասացիք երրորդ կողմի միջնորդության հնարավորությունը, բայց բացառիկ դեպքերում ասացիք, մինչև հիմա հարազատների միջնորդություն չի համարվում, ճիշտ է, պետի անպայման ինքը դատապարտյալ է միջնորդի, հիմա հարազատների միջնորդություն դա կարող երրորդ կողմի միջնորդություն համարվել, թե ոչ, և երկրորդը արողակարգի հետ կաված խնդիր կա այստեղ, եսեք արողակարգային միջոցառումներին, վարչապետը այստեղ հնարավորություն չունի արողակարգային միջոցառում անել, ասենք այն հրաբարակ բանը տարածք չունի, դա գտնվում է նախագահականում, բարեմիք 26-ում, այստեղ ինչպես է կարգավորվել այդ խնդիրը, ընդհանրենք Արտասահմանյան որևէ հյուրի ընտրելու ժամանակ շտերտի տեսքով են, որ գալիս են, և այլ, սա ոնց է կարգավորվել, ուզում եմ մանալ դրանք։ Ուզում եք պարոն Բալյանին լսենք, հետո միանգամից արձագանքեք։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ուրեմն 135 հոդվածը սահմանության, ասում եմ, որ նախագահը օրենքով սահմանված կարգով ներում է շնորհում։ Առաջին հայացքից լրիվ դրամաբանական է առաջարկությունը, սակայն 77-րդ հոդվածը սահմանության խնդրանքի իրավունքը, այդպես է վերնագրված, ներման խնդրանքի իրավունքը բացառապես դատապարզալին է վերապահում։ Այս պարագայում, պարոն Զենյան, միգուցե սահմանադրական ինչ-որ դատարան դիմեք մեկնաբանելու, դա միջազգային կազմակերպություն կամ հեղինակավոր որևիցե, ինչպես դուք եք ասում, իրավապաշտպան կազմակերպության կողմից դիմել է, չի դիտարկվի 70 հոդվածի խախտում այդ պարագայում։ Պարոն Բալոյան, 70 հոդվածը ասում է հետևյալը. յուրաքանչյուր դատապարտյալ ունի ներման, ներառյալ նշանակված պատիժը մեղմացնելու խնդրանքի իրավունք, մանրամասները սահմանվում են օրենքով, այստեղ բացառապես պիտակը, որակավորումը տրված է նեղ մեկնաբանության միջոցով, ինչը սահմանադրության պարագայում չի կարելի թույլ տալ, բացառապես եզրույթ սրա հետ կիրառված չէ, սա իրավունք է, որը տրված է, ճանաչում է պետությունը այս իրավունքը, բայց պետությունը դրանով
չի մերժում այլ անձանց կողմից ներում խնդրելու հնարավորությունը։ Ընդհանրապես ներման ինստիտուտը շատ ավելի հին է, քան ընդհանրապես սահմանադրություններն ու պետությունները առասարակ։ Եվ չի կարող դրույթը նեղ մեկնաբանվել ու դրան կպցնել, չեն կարող բացառապես եզրույթը։ Ես կարծում եմ, որ այս հնարավորությունը պետք է տրվի ներում խնդրելու նաև երրորդ անձի համար, ինչը բնական իրավունք է, ինչը մեր առօրյա կյանքում կա, եւ այն նորմալ է, եւ որևէ սահմանադրություն, որևէ պետություն չի կարող այն սահմանափակել։ Դա ինչպես հին եղել է, այնպես երկարակյաց լինելու է, քան սահմանադրությունները ընդհանրապես։ Այդ առումով որևէ խնդիր չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է, դա արդեն պատասխանեցի երրորդ կողմի միջնորդության վերաբերյալ իմ գործընկերոջ հարցին, դա բացառիկ պետք է լինի իրավունք, բացառիկ դեպքերում, եւ այդ բացառիկությունը տվյալ իրավիճակում գնահատման խնդիր է, եւ իրավակիր իրական պրակտիկան դրա մեկնաբանությունն ու բացատրությունը կտա։ Մենք չենք կարող բոլոր իրավիճակները նախատեսել, եւ օրենքը պետք է ունենա ինչ որ չափով ճկունություն, որպեսզի այն կյանքի հետ ապրի եւ չդառնա կաղապար իրական իրավահարաբերությունների իրական կյանքի համար։ Օտարերկրյա պետությունների հյուրերին ընդունելու շքերթներ կազմակերպելու մասով, այդ շքերթները ոչ միայն Բաղրամյան 26-ում են տրվում պաշտոնական այդ ընդունելությունները, ռազմականացված այդ Շարասյան արչև հանդես գալու, նաև հնարավոր է դա իրականացնել օթանավականում, ինչը այս ընթացքում նաև կատարվել է։ Սրան չի անդրադառնում օրենքը, սա այսպիսի լուծումներ չի տալիս Բաղրամյան 26-ում անցկացնելու կամ չանցկացնելու։ Կարծում եմ սա արողակարգային հարցեր են, որոնք կարող են նաև լուծվել ենթաօրենսդրական ակտերով, թե որտեղ կազմակերպվի դա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պան Զեյնալյան, ներման մասով հարցս հետևյալն է, այսինքն ըստ էս առաջարկի հիմնվելով տվյալ դեպքում նույնիսկ դատապարտյալի դիմումի վրա նախագահը կարողանում է հանդես գալ նախաձեռնությամբ այդ ներումը շնորելու, եւ արդյոք այստեղ ընդհացակարգը ենթադրում է դիմում վարչապետին, որպեսզի վերջինս հաստատի այդ միջնորդությունը, այսինքն արդյոք վարչապետը այս գործընթացի մեջ կա, թե ձեր առաջարկության վարչապետը այլևս դուրս է մնում։ Գործող իրավակարգավորումներին գումարվում է նաև նախագահի իր հայեցողությամբ կամ նախագահի ներգրավում այս պրոցեսի մեջ։ Այսինքն նախագահն դիմում է վարչապետին, որպեսզի վերջինս հանդես գա միջնորդությամբ։ Կարող է նաև նախագահ իր նախաձեռնությամբ ներումը շնորել ըստ նախագծի բացառիկ դեպքերում։ Ես հիմա փորձեմ գտնել այդ հատվածը։ Պարոն Գրիգորյան, ուզում եք դուք ձեր հարցը բարձրացրեք, մինչև պարոն Զեյնալյանը փնտրում է, հետո բոլորին կանդրադառնում։ Անփոխ վարչապետ ավելի ընդհացակարգային, քանի որ առաջարկ, որ պարոն Զեյնալյան ներկայացնում է, որպես լրացում, բովանդակային լրացում է եւ ոչ տեխնիկական, ապա առաջարկում եմ հիմա եւ այսուհետ բովանդակային փոփոխությունների պարագայում կրկին շրջան առել, քանի որ կոնկրետ վերաբերում է իրավական ձևակերպումների եւ կառավարության անդամներից ոչ բոլորն են իրավաբաններ, որ այս պահին կարողանան այո կամ ոչ ասել, ապա առաջարկում եմ փոփոխության դեպքում կրկին շրջան առել նախագիծը։ Շնորհակալություն։